Միակն ու բացառիկը չէ երեխային բռնության ենթարկելու 3 տարածած դեպքը։ Հայաստանում 2022-ին 545 քրեական գործ է հարուցվել երեխաների նկատմամբ բռնության դեպքերով։ 2021-ին 340 էր, այսինքն նման դեպքերն ավելացել են, զուգահեռ ավելացել են նաև ահազանգերը։ Այս դեպքը հանրային հնչեղություն ստացավ առաջին հերթին տեսանյութի տարածված կադրերի պատճառով։ Ունեցել ենք ավելի դաժան դեպքեր նույնպես, բայց ուղղակի այդ նյութերի մասին ընդհանրապես ներկայացվել են հաղորդագրություններ։ Լայն շրջանակները նման նյութեր չեն տեսել, սա նորույթ է։ Հասարակությունը չի ուղղվում վստահեն փորձագետները, բռնության կոչերն ու կարծրատիպերը տարածվում են ամենատարբեր հարթակներով։ Մարդիկ չեն խառնվում, այսպես ասած, ուրիշների նեղ ընտանեկան հարցերին, եթե անգամ ընտանիքում ծեծ կրտուք է։ Ջանադրաբար կոծկումների արդյունքում անպատժելիության ցուցանիշը կտրուկ ավելանում է։ Տեղեկատվությունը շատ դեպքերում չի հասնում իրավապահ մարմիններին, այլ կոչվում է դպրոցի, համայնքի կամ այլ ինստիտուտների կողմից։ Դրա համար այստեղ համագործակցությունը եւ ուղղորդման մեխանիզմների հստակությունը ինքը շատ կարեւոր է։ Ամենամեծ խնդիրը, սակայն, պատասխանատու կառույցների թերի աշխատանքն է։ Երեխաների բռնությունների կանխարգելումը, դրանց ուսումնասիրությունները կամ դեպքի քննությունը մասնագիտացված մոտեցում են պահանջում։ Երբեմն նրանք վերապատրաստված չեն, երբեմն էլ գործիկակազմն է թերի։ Գործիկ պիտի ունենա, օրինակ, հա, որ ինքը ասեց գործիքի կարողանա ճիշտ գնահատել ռիսկայնությունը, բայց ես վստահ չեմ, որ բոլոր սոցաշխատողների կամ համայնքային սոցերը այդ գործիքին տեղյակ են կամ տիրապետում են։ Համայնքը հիմնականում առանձնահատուկ մոտեցում չի ցուցաբերում որոշ ընտանիքների, որոնք իսկապես ունեն դրա կարիքը։ Վերջին դեպքն օրինակ, համայնքն առավելագույն ուշադրություն պիտի դարձներ այս ընտանիքին, սա փորձագետների միաբերյան կարծիքն է։ Գավառի համայնքի ղեկավարի տեղակալը, եթե չեմ սխալվում, ինքը ասեց, որ իրանք նաև ֆինանսական օգնություն են տվել, ըստ տեսանյութի իրանք այդքան էլ մեծ կարիք չունեին բնայիրային աջակցությամբ, ստեղ ավելի շատ հոգեբանական, իրավական եւ այլ խորհրդատվության կարիք կար։ Հիմա եթե իրանք դիմում են գրել, որ փողի կարիք ունեն, դա դեռ չի նշանակում, որ տնայցերի արդյունքում պետք չի ուսումնասիրել այդ ընտանիքի հոգեբանական մթնոլորտը, հոգեբանական վիճակը, ներառյալ նաև երեխաներին։ Հոգեբանական բռնությունն էլ մյուս մեծ խնդիրն է։ Եթե ֆիզիկական բռնությունը երբեմն աչքի առաջ է, ապա հոգեբանականի մասին գրեթե չեն խոսում մեր երկրում։ Հոգեբանական բռնությունն էլ կարող է, օրինակ, երեխային հասցնել ինքնասպանության, տեսեք, այս դեպքը 1 ամբուկ արեց, մեկ շաբաթ առաջ ինքնասպանության դեպք ունեցած երեխայի, չէ՞, 14 տարեկան, դրանից 2 ամիս առաջ էլի ունեցած։ Ինչու է երեխաներ ինքնասպան լինում, որևէ վիճակագրություն, որևէ վերլուծություն տեսել եք, չենք տեսել, չէ՞։ Որն է լավագույն երեխայի համար լավագույն շահը, երբեմն սա չգիտեն նույնիսկ ոլորտի նեղ մասնագետները։ Ականատեսները լռում են, ամենակարևորը բռնության մասին գիտելիքի պակաս կա, կարծրատիպերը չեն կոտրվում։ Օրենքն այժմ վերանայվում է, բայց միայն դրա ընդունումը ըստ փորձագետների շատ փոքր քայլ կլինի բռնության կանխարգելման համար։ Առաջնահերթ է համագործակցությունը պատասխանատու կառույցների միջև, հանրության գիտակցության բարձրացումը։ Մանավանդ որ գյուղական շրջաններում այս հարցն ավելի սուր է, չեն հաղորդում, չեն տեղեկացնում, օրինակ, Հարևանի տանձեց ու ջարդի մասին, արդարանում են, վատամարդ չեմ լինի։ Տիգրանուի Գուրգինյան, ժամը լրատվական։